Դերասանուհի Անահիտ Կիրակոսյանը շատ սիրված է հանրության կողմից։ Դերասանուհին տարիներ շարունակ ակտիվ գործունեություն է ծավալում եւ նկարահանվում տարբեր հեռուստանախագծերում։ Այս տարիների ընթացքում շատ է քննարկվել նաեւ Անահիտի անձնական կյանքը։ 3. Մեկնարկեց կանանց միամսյակը եւ Անահիտն իր Instagram-յան էջում ցույց է տվել, թե որդիները վաղ առավոտյան ինչ հաճելի անակնկալ են արել իրեն։ Star News-ը ձեզ է ներկայացնում դերասանուհու հրապարակած հոլովակը։ Եվ նաև շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին տոնի կապակցությամբ։ Մարտի 8-ին առավոտը սկսեց սենց։ Երբ որ տղաները ունենում, բացիկը այս տեսքը ունեն, այսպիսի տեսք ունեն։ Հայկս գրելա շնորհավոր քո մարտի 8-ը, մաղթում եմ քեզ ամենալավ բաներ, ամենալավ մայրիկն ես աշխարհում, մի հատ խնդրում եմ զգացեք Մհերիս գրածը։ Իրոք ինքնագրել։ Շնորհավոր Մհեր, շնորհավոր մամ Մհեր, վայ, աշխարհի ամենալավ մարդի ութը, ապրեքան ձերս, ապրես, ապրես սիրտիկս, ապրես այկս. Լաուր կասել չուշացավ, ու Արայիկիս հետ եկավ, ինչ նորավորելու նայիք, ինչ սիրունո, ուտելիք, ինչ, բայց ծաղիկ դեռ չէի կերել, շատ օրիգինալ ու սիրունո պրեզբալես։ Շատ սիրելի է դեպորտներ ջան, մի շատ կարևոր բան, եթե չեք ուզում, որ մարտի 8-ին ձեր տրամադրությունը փչանա, ապա Միասնիկյան պողոտայով հանկարծ չիջնեք գազանացով, վերևից ներքև ճիշտ։ Սա ուղղակի խայտառակություն է, ես չեմ չափազանցնում, ուղիղ 1 ժամ է, 1 ժամ է ես գնում եմ կենտրոն, ուտեղ չեմ հասնում, 1 ժամ է արդեն, 12-ից նստել եմ, 13:00 է, ես դեռ կես անգամ չեմ անցել, ես չգիտեմ ինչ աշխատանք դեր են տանում, դեռ ինչքան են տևելու, բայց ինչ խոսք տրամադրությունը արդեն տոնական չէ։ Ոչ աշխատանքային օրով այսպիսին է դակրկիրկության։ Շնորհավոր մարդի ուտ, ժպտացեք։ Ես այլի դասական երաշտությունը միաստեմ կիչ հանգստանամ անդարդվ։ Բարև ձեզ իմ շատ սիրելի հետևորդներ ջան, եկել եմ անկեղծանալու, անկեղծ շատ եմ սիրում այս օրը, որովհետև այսօր ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Թումանյանը ինձ համար յուրահատուկ նշանակություն ունի, բացի այն, Արայիկն է միգապը, ասա բալես, ասա Թումանյանը քեզ համար էլ շատ ուրույն նշանակություն ունի, հա, ասա կարող ես, ես մեկն ես ուզում, ես մեկը, հա, Արայիկ իր խոսքներ էլի ուզում ասեր, ինձ համար շատ մեծ նշանակություն ունի Թումանյանը, դե նախ ինձ թվում է, ովքեր որ ինձ գիտեն ու իմ գործունեությունը գիտեն, որ ես 10 տարի բեմում խաղացել եմ Անուշ, 17 տարեկանից ու այդ մի հատ ուրիշ ընթացվեց, այդ մի հատ ուրիշ էտապ էր իմ կյանքում, ու ես շատ ուրախ եմ, որ հենց ամենայն հայոց բանաստեղծի ծննդյան օրը դարձավ ավանդույթ նաև գիրք նվիրել ու նվեր ստանալ, այսինքն այսպես դարձավ ընդհանուր համահայկական եւ ոչ միայն, կարելի ասել Հայաստանի սահմաններից դուրս էլ տոն բոլորիս համար։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել, ես արդեն ստացել եմ նվեր, Դանիել Խարում սպառավադիպվածներ, այսօր եթերում նույնպես խոսում էինք գիրք նվիրելու օրվա մասին ու Թումանյանի մասին, Արամ Ավետիսներ մեր հյուրը, շնորհակալություն Արամին, թանկ նվերի համար անպայման կընթերցեմ գիրքը, եւ այսօր ուզում եմ լինենք ակտիվ այն իմաստով, որ ամենուր թող հնչի Թումանյան, Կարին Տոնոյանը հայասպետ դպրոցում այսօր ասել էր մուտքը միայն թումանյանական տողերով կապ չունի, դա կլինի դպրոցի ուսուցիչ, աշակերտ, մաքրուհի, խոհարար, բոլորը պետք է ասեն Թումանյանից տողեր։ Ինչ եմ ուզում ասել, այսօր իմ ստորի բաժնում կտեսնեք միայն Թումանյան, կփորձեմ նաև հատվածներ ձեզ համար ընթերցել, վերհիշել կամ քարյակներով կիսվել, մի խոսքով եկեք թումանյանական դարձնենք այսօր օրը ու դա դառնա վարակիչ։
Դե իհարկե կարող եմ սկսել Անուշից հատված, բայց Արայիկը շատ հետաքրքիր ֆոն է ապահովում ինձ։ Արայիկ, կուզես Անուշից հատված։ Հա՞։ Անցորդը հա՞։ Կուզես։ Լավ։ Շատ լավ, ապրես, պատրաստված։ Են ու վեր նանի, կանչում են մեզ, չես իմանում, ականջարատես, մտիկ տուր նանի, են սարի լանչին ինչ քան ավլուկ է տալիս կանաչին։ Նանի, թող գնամ, քաղեմ ու հյուսեմ, են սարի լանչին ջան գյուլ ու մասեմ, հե՞։ Հետաքրքիր հատված ստացեց։ Ախ չէ, ես գիտեմ, որ ես բախտ չունեմ, ես երբեք էլ բախտ չեմ ունեցել։ Ես միշտ էլ էսպես անբախտ կլինեմ, մանուկորից են դեռ ինձ անիծել։ Ասում են մի օր ես օրորոցում մի պարավ դարվիշ մեր դուրն է գալիս, իր խաղն է ասում ու բաժինք ուզում, իմ նանն էլ նրան բաժինք չի տալիս։ Կորի, ասում է, կորի մեր դռնից, երեխես ճաքեց, հեռացիր, գնա։ Ու դարվիշն էտեղ անիծում է ինձ, երեխիտ օրը լացով անց կենա։ Ախ, են դարվիշի անեցքին անգութ, ու ես վիճակին տեղյակ է աստված, սիրտս էլ միշտ փակ, սիրտս էլ միշտ մութ, ինչ կա, չգիտեմ իմ առջև, բաված, ես բախտյուն եմ։ Շնորհակալ եմ, անձվոր աղբեր, աստված պահի քույրին, ճամփիդ վերջում կանգնած է դեռ Անուշ ծիծաղն աչքերին, ուրախ սրտով դուք ձեր սերը վայելեցեք անթարամ, ինձ արցունք է տվել տերը, ես պիտի լամ։ Մի քիչ էլ Սասունցի Դավթի մշակումից ասեմ, հար, արյուծ մհերը զարմով դյուցազուն 40 տարի իշխում էր Սասուն, իշխում էր ահեղ, ու նրա օրով հավքն էլ չէր անցնում Սասմա սարերով, Սասմա սարերից շատ ու շատ հեռու թնդում էր նրա հրճակն ահարկու, խոսում էին իր փառքը, արարքն անվեհեր, 1000 բերան էր, մի արյուծ մհեր։ Ար, ասա, ով քնած է արթուն կացեք, ով արթուն է ել է գեցեք, ով գեցել է ձի թամբեցեք, ձիեք թամբե, ելեք, հեծեք, հետո չասեք, թե մենք քնած, Դավիթ գող-գող, եկավ գնաց, հակավ Դավիթ զենք ու զրա, կապեց գոտին թուր կեցակին, խաչնել իր հաղթ բասկի վրա, ելավ հեծավ արյուծ հորձին, հորձին հեծավ ու մտրակեց, է-հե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 -հ
Ելեք, գեցեք։ Ով գեցել եք, զենք կապեցեք, զենք եք կապեցի թամբեցեք։ 5000 բանվոր, 500 վարպետ, վարպետ ու բանվոր եկան, կանգնեցին, չրխ քաթրխ, նորի չինեցին, առաջվան կարքով, կարքով փառավոր, բարձր մարութա, վանքը տիրամոշ։ Ել հրողպեր, ես ուրեզ բարձրացեմ, ել հրողպեր, ել։ Հինք հազար բանվոր, 500 վարպետ, վարպետ ու բանվոր եկան, կանգնեցին, չրախ քաթրխ, նորի չինեցին, առաջվան կարքով, փառավոր, բարձր մարութա, վանքը տիրամոր։ Ել հրողպեր, ել։ Ար, դու գիտես, որ թե կան դասեր, կան նաև սեր, սրտիս կտոր, հոգուս հատոր, հա, գիտես, դու գիտես, հա,
Pa inchi ch'es gali et yeghnu prinz tanu? H? Inchi ch'es gali? Ay barekentan. E. Ay barekentan. Ari asmem, ari tar et yeghnu prinzet. H? Ch'es gali? Ai sens Tumanian a kan kharnut.